Grația nahazgushatsum inchi masin? Չգիտեմ։ Փորձել եմ հասկանալ թե ինչի մասին եմ նախազգուշացնում, ինչ գաղտնիքի հրապարակման մասին եմ նախազգուշացնում, որևէ պարզաբանի չեմ ստացել։ Բայց նախազգուշացնում, չգիտեմ ինչ պատասխան։ Սրա միջոցով եք նախազգուշացնում։ Արդյունք է սա, ինչ փորձեք, չէ ասում են դեպարտամենտի նախազգուշացնում։ Բայց եթե ոչ ինչ չի գրած, ոչինչ չի գրած, պարոն։ Պետք է ենթադրում եմ, պետք է ես կողակրեմ, բայց ես հրաժարվել եմ միշտ ասած ես չհասկացա ինչ ա փաստաբանական օգնության դիմեցի, փաստաբանը չհասկացա, այստեղ այսքան փաստաբանները կան, դիմել եմ ասում թե ինչ ա, որպեսզի հասկանան, ոչ մի չի տեսել երբեւե։ Գրածած քննվող ու ինֆոբան գրանցի դատա պատասխանատվության ենթարկելու։ Այսքան դատա չէ գալիս ես փաստային ստորագրելու, ինչու մեկ երկու նախաձուշացի ստորացրի, բայց ես չեմ հասկանում ինչի համար ա, որոշվեց դրան փակարդի, որևէ միջնորդությամբ կամ միջնորդությունների վերաբերյալ դիրքորոշումներ նույնիսկ չլսվեց։ Գիտեք, կա բոլորիս հայտնի չէ, մարտեր առանց կանոններից պորտացել, բայց այդ մարտեր առանց կանոնների են ընդեղ էլ որոշակի կանոններ կան, դեռ ինձ հայտնի չէ թե ինչ կանոններով Անդրեասյանը առաջնորդվում։ Բայց ամեն դեպքում հիմա խոսքի ազատության սահմանափակման վերաբերյալ միջնորդություն ասեղ կնարկում ըստ իրենց, ես չգիտեմ վիրավորել եմ թե ինչ եմ արել, ինձ մեղադրանքն է պարճի թե իրականում իրենք ինչ են գրել, իմ բոլոր հոլբորները, որ պարզաբանել ընթացակարգերը, իմ իրավունքները, բնականաբար մնացել եմ ուղղակի օդում, որևէ պարզաբանում չկա, իսկ այդ կարող է տարօրինակ թվա, թե ինչպես է դատավորը ուզում իրավունքները պարզաբանել, ես ասեմ, բազմաթիվ դատական նիստերի եմ թե ներկայացնվել ստեղ, թե համապատասխան յութուբյան բարձրագույն դատական խորհրդի ալիքում հետևել, իմ համար այդ ընթացակարգերը, թե ինչպես են որոշումները կայացվում, ինչ հերթականությամբ որոշումները կայացնելիս կողմերին տրամադրվում են, թե չէ, ընդհանրապես ընթացակարգերը հստակ չեն, ևս անհստակությունը պարզաբանելու որոշակիության առումով միջնորդությունը ներկայացրել, նույնիսկ այդ հարցը չի քննարկվել։ Հիմա որոշեցին դրմփակ անել ու Կարեն Անդրեասյանը իր որոշած հերթականությամբ առանց նույնիսկ միջնորդությունների վերաբերյալ դիրքորոշումներ լսելու հեռանում խորհրդակցական սենյակ գալի որոշումներ է հրապարակում։ Հիմա գնացել է խորհրդակցական սենյակ։ Չէ, այս պահին ուղղակի ես ինձ այս կանոնները ինչպես նշեցի ընդհանրապես պարզ չէին, և փաստաբանն էլ միջնորդեց, որ ուղղակի հետաձգի դատական նիստը, որ հասկանաս թե ինչ ա տեղի ունենում, որպեսզի ես ի սկզբանե ներկայացել էի այն ակնկալիքով, որ առանձնապես պաշտպանվելու խնդիր ես չունեի, պատկերացնել, որ լավորա ինքնուրույն կարող եմ իրականացնել իմ պաշտպանությունը, բայց հիմա ես գտնում եմ, որ ուղղակի վիճակի չեմ հետպես վարվել, պատրաստվում եմ նաև հանցագործության մասին կամ քաղաքապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդություն ներկայացրել Կարեն Անդրեասյանի վերաբերյալ նրա դատական դիսկում արտահայտած մտքերի, սպառնալիքների հետ կապված։ Դրանց մասին հիմա չեք կարող ասել կոնկրետ ինչ ասել, թե դա էլ է արգելված ասել։ Չէ, ես հաղորդում եմ ներկայացնելու, կարող եմ ասել, փորձում էին կարգադիշտերին հրահանգեցին գույքը, այն տեխնիկական միջոցները, որոնց միջոցով ես կարող էի պաշտպանություն իրականացնել, դա համակարգիչ, բարձրախոս, որի միջոցով պատրաստում էի որոշակի ձայնագրություններ հրահանգել, դուրս բերել, ասեցի որևէ մեկը իրավունք չունի գույքին ձեռք տա, վերջինս ասեց թե ուժ կգործադրի, թե բռնություն ուժի կիրառմամբ դա կանի, ասեցի իմ նկատմամբ պետք բռնություն գործադրելու կամ ուժ, ասեց չէ, գույքի նկատմամբ։ Հիմա սա ես և մեկ այլ գործողությունների, որոնք ականատես եմ եղել այսօրվա դատական դիսկում, պատրաստում են համապատասխան հաղորդում ներկայացնել, բայց հաղորդում ներկայացնելու համար էլ ինձ սկզբանե պահանջում եմ կրիչը, այդ արտահայտությունները մինչ այս պահն էլ չի տրամադրվում, ընդմիջմանը միջնորդում ենք, դատական լիստում միջնորդում ենք, հիմա ասել են Տարեկ Գրասենյակ մուտքավորեք համապատասխան միջնորդություն, հիմա համապատասխան միջնորդությունը արվել է, բայց թե երբ է տրամադրվի հայտնի չի,
Հաստատում եմ, որ պարտեզ թե առանց քարտիկներ լսելու, այն պայմաններում ես որ ասեմ հաստատաններ եւ խորհրդակցելու գործին թե ներկայացել անհրաժեշտություն կա, ուղղակի հետաձգած վաղը ժամը 10:00, վաղը ժամը 10:00. Պարոն Հարությունյան, չգիտեմ հիմա ուզում եմ հարցնեմ, բայց տասեմ որ պատասխանեք կարողա դա այլ վարությունի հարցը առաջանա։ Արդյոք կա հիմա դատավորներին ճնշելու նրանց ազատ խոսքը, խոսքը ազատ խոսքը ճնշելու միտում ԽԴԿ-ի կողմից, որը իրական համարությամբ գերաշխավորված է ապահովելու անկախությունը դատավորներին։ Դուք տեսնում եք միտում իրենց կողմից դատավորներին ճնշելու եւ արդյոք այս ձեր գործը դրա օրինակն է։ ԽԴԿ-ն ընդհանրական ազատ է, բայց ես պատմում եմ պատասխանատվության հանդես եմ գալու, որ Կարեն Անդրեասյան եւ Գրիգոր Մինասյանը ոչ թե դիտում ունեն, այլ հստակ նպատակ։ Ինչու՞։ Ու որը շարունակական քայլերով օգտիրականացնում են։ Ինչ են ուզում վերջնական արդյունքը ստանան։ Խոսքի ազատության համանախագահում դատավորների ազատ արտահայտելու դատական իշխանությանը վերաբերող հարցերից խոսելու ձեր պահելու ցանկություն։ Պարոն Արսյան, քանի որ արդեն իսկ դատավորներ կան ու միլիազորությունները դադարեցրել են կոնկրետ հենց խոսքի ազատության հիմքով, օրինակ Զարուհին Աղաշխարյանին, դուք ենթադրում եք, որ ձեր դեպքում եւս կգնան նման մոտեցման եւ այդ դեպքում ի՞նչ է կանելու, եթե միլիազորությունները դադարեցրեն։ Համոզված եմ, որ նման ցանկություն ունի։ Նման ցանկություն կա։ Իսկ թե ինչ կանեմ, բոլոր իրավական գործիքակազմից Պարոն Հարությունյան, դուք կսահմանեք ո՞րն է խոսքի ազատության ձևակերպը, ո՞րն է խոսքի ազատության սահմանը դատավորի համար։ Հաշվի առնելով, որ դատավորը պետք է ցուցաբերի պրակտիկան ցուցակցի իր ֆեդերացիան, ինչը պետք է դատական ազատությունը իսկ որ բացառում է, թե ինստիտուցիոնալ սահմանը ոչ իրականում կարող է Այսինքն ԲԴԽ-ին քննադատելու իրավունք ունեն, պարոն Արսինե։ ԲԴԽ-ն ընդհանրական որպես կառույցի, եթե ԲԴԽ-ը որպես կառույց, եթե սահմանափակումը կոչված լինելով ապահովել դատավորների անկախությունը, դատավորը գործողություններ, որոնք սահմանափակում են դատավորների անկախությունը, իհարկե պետք է ենթակայ քննադատվան։ Հիմա այսքան դատավոր հայոց ցողական զուտ ցուցակներից համեցին, այդ դա ի՞նչ է նշանակում։ Զուտ կամայականորեն առանց օրենքի հստակ հողում տալու կամ զուտ օրենքին հստակ հողում տալու առանց պատճառաբանության ցուցակներից առաջացման համեցին։ Տեսեք, պարոն Արսյան, այսինքն հնարավոր է դա չքննադատել։ Իրեն դրաունը վետինգ են դրել, պարոն Արսյան։ Ես չգիտեմ, դե ինչ են դրել, տարբեր բաներ, որը մի բան ասում։ Ունենք, եթե դատավորը քննադատի որևէ այլ դատավորի կայացած դատական ակտը, դա կարող է կալթապական վարորդի առիթ հանդիսանալ, բայց նույն կերպ, երբ որ ձեր հետ կապված հիմա դատական ակտը չի կայացնելու, որոշման կայացնելու, ԲԴԽ-ն, որը եւս դատավորներն են, դատական մարմին է, հիմա դուք դա քննադատեք, դա ունենք դուք դրա իրավունքը քննադատելու, թե իրավունքը Ես իրանք վերաբերում եմ մահապես տեղացեմ, բնականաբար ես ձեզ օգտվում եմ։ Հիմա դուք ինչ